Բարև բոլորին, ես կփորձեմ պատասխանել իրավունք օրաթերթի լրագրողի Իլոնա Ազարյանի հարցին։ Պարոն Արստամյան, որքան էլ ցավալի է հնչում, բայց հողը դժվար է պահել հայկական, եթե այնտեղ հայեր չեն ապրում։ Ստեղծված իրավիճակում արդյոք մի օր հնարավոր կլինի արցախցիները վերադարձը հայկական օջախներ, եթե այո, ապա երբ ու ինչ պայմաններում, որտեղ այսօր ամբողջ ժողովրդի բռնի տեղանունը կազմակերպած տխրաարճակ որոշում ստորագրած Արցախի Հանրապետության նախագահ Շահրամանյանը։ Ուրեմն, դեռ շուտ է խոսել Արցախ վերադառնալու մասին, քանի որ Ադրբեջանը շարունակում է իր ագրեսիվ քաղաքականությունը Հայաստանի Հանրապետության հանդեպ, նա զավթելով Արցախի Հանրապետությունը, ցեղասպանության ենթարկելով Արցախի ժողովրդին, շարունակում է իր կոշտ ագրեսիվ հռետորաբանությունը։ Ես կարծում եմ, որ այդ ամենին նաև նպաստում է մեր ազգային ժողովում տիրող ոչ համերաշխ մթնոլորտը, որտեղ չկա կոնսենսուս, որտեղ չկա փոխհամաձայնություն, ընդդիմադիր և իշխանություն հարաբերություններում։ Ես կարծում եմ, յուրաքանչյուր հարցի լուծում, յուրաքանչյուր հաջողություն պետք է հիմքում ընկած լինի սեր և համերաշխություն։ Եթե չենք տեսնում այդ ամենը, ինձ թվում է ոչ մի առողջ որոշում, ոչ մի առողջ իրադարձություն սպասելի չի։ Ինչ կապված է արցախահայության մտքերի, արցախահայության երազանքների հետ, այո, իհարկե, յուրաքանչյուր արցախցի ուզում է վերադառնալ իր տուն, իր օջախ։ Բոլորս էլ կարոտում ենք, բոլորս էլ անհամբեր սպասում ենք, որ աշխարհակարգը ինչ-որ փոփոխությունների ենթարկվելու, մենք մեր տուն կվերադառնանք աշխարհում գերտերությունների թե միջամտության, թե ազդեցության արդյունքում Ադրբեջանը կսսկվի, Ադրբեջանի նախագահը իր հեռետորաբանությունը կփոխի, իսկ Արցախի ժողովուրդը կվերադառնա իրենց տները։ Բայց այո, հարց է, թե ինչ կարգավիճակում։ Ես, քանի որ Արցախում ապրել եմ, 90 թվականին ծնվել, ապրել եմ Արցախում եւ ներկայանում եմ որպես անկախության սերունդ, ես չեմ կարող պատկերացնել ինձ Ադրբեջանի կազմում։ Բայց ոչ միայն սա է պատճառը, այլ կուտակված մեր իրար հանդեպ երկու ազգերի մեջ ատելությունը, սա պրակտիկ անհնար է իրոք ապրել մի երկրում, որտեղ ժողովուրդները իրար ատում են։ Իսկ ժողովուրդներին հաշտեցնելու համար պետքա արդարություն, պետքա պատմական արդարության վերականգնում։ Ես կարծում եմ, եթե չլիներ 88 թվի շարժումը, 90-ական թվականների պատերազմը ու 16 ու 20 թվականի այնպես էլ վերջին պատերազմը, մինչուցե երկու ազգերը իրար հետ համերաշխ կարողանային ապրեին, բայց քանի որ ի սկզբանե Արցախի հարցը ոչ օրինական ձևերով պատմական արդարության դեմ գնալով Իոսիֆ Ստալինի, ով ընդհանրապես կուսակցության նախագահ էր եւ որոշում է կայացրել պատմական հայկական Արցախը հանձնել կամ միացնել Ադրբեջանին, դա նշանակում է, որ մենք դեռ ունենք արդարության վերադառնալու, պատմական արդարության վերադառնալու պատճառներ։ Հաջորդը, այսինքն, դեռ վաղ է խոսալ վերադարձի մասին, մինչև որ ինչ որ սահմանադրումներ, ինչ որ սահմաններ Արցախի եւ Ադրբեջանի միջև չկան մեխանիզմներ, որը կապահովի իրոք անվտանգությունը, ոչ թե ռուս խաղապահների, ինչպես իրանց ներկայությամբ ապահովեցին 3 տարի ու շարունակվի նմանատիպ ապահովություն, պետք չի ու անհնար է։ Մենք տեսանք թուրքերի կողմից առաջխաղացումներ, փարուխի դեպքերն ենք հիշում, հիշում ենք տրակտորիստի մահը, հիշում ենք բազմաթիվ դեպքեր, երբ որ քաղաքացի է զոհվել թուրքի գնդակից։ Դա հենց գալիս ենք մենք նրան, որ կա ատելություն մեր ժողովրդի հանդեպ եւ անհնար է խաղաղ միասին ապրել։ Նու Ադրբեջանը նույնպես չի ձգտում խաղաղության, Ադրբեջանը չի ձգտում, որ արցախցիները վերադառնան այնտեղ, նա կուզենար, որ մի քանի հազար մարդ ելնի այնտեղ, զուտ աշխարհին ցույց տալու, որ Ադրբեջանը բազմազգ պետություն է, չունի էթնիկ խնդիրներ ոչ մի ազգերի հետ, ու դա բարձր ցուցանիշ կլինի միջազգային հանրության կողմից իրենց համար։ Այսինքն, ոչ մի պայմաններում դեռ վերադարձ Արցախ ես չեմ տեսնում։ Իսկ ինչ վերաբերվում է, որ
Այսօր մի ամբողջ ժողովրդի բռնի տեղանունը կազմակերպած տխրահռչակ որոշում ստորագրած Արցախի նահագահ Շահրամանյանը։ Նա ոչ մի կազմակերպում չի կատարել Արցախի ժողովրդի տեղահանման, նա ու իր թիմը, ընդհանրապես պետական մարմինները ոչ մի արտագաղթ չեն կազմակերպել, ի վիճակի չեն էլ կազմակերպելու, իրանք անգործության են մատնվել ու տեղի ունեցել այն, ինչ տեղի ունեցել։ Մենք կորցրեցինք պատերազմի արդյունքում զոհեր ունեցանք բազմաթիվ տղաների, մենք զոհեր ունեցանք Հայկազով տարածքում տեղի ունեցած վառելիքի պահեստի պայթյունի արդյունքում։ Սա իրենց անտարբերության, անգործության արդյունքն էր ու ոչ մի կազմակերպում էլ չեն կատարել, բայց հեշտ ու հանգիստ ստորագրել ու հետ են եկել։ Ու երբ ես որ լսում եմ Արցախի նախկին պատգամավորների կողմից, որ ինչու ժողովուրդը հելավ, ես հարց եմ տալիս իրենց, իսկ դուք ինչ արեցիք, որպեսզի ժողովուրդը դուրս չկա Արցախից։ Ոչ մի գործողություն, ես չեմ տեսել ոչ մի պատգամավորի, ոչ մի քաղաքական պաշտոնյանի, ով կանգներ ժողովրդի դեմ ու ասել, ուր եք գնում, ձեզով ասել գնացեք, մնացեք ու մենք ձեր անվտանգությունը կապահովենք, բայց ոնց ասեին այդքանը, երբ իրենք էլ էին համոզվել արդեն վերջի մի քանի ժամում, ոնց ասում էր 3 ժամ հետո հասկացա, որ ռուս խաղապահները դիտորդի դերում են։ Ակնկալել ինչ որ բան Արցախի նախագահի կողմից կամ պաշտոնյաների կողմից ես չեմ տեսնում ու ժողովրդին էլ խորհուրդ կտայի, որ իրենց հույսերը չկապեն Արցախի նախկին պաշտոնյաների հետ։ Այդ մարդիկ ի վիճակի չեն ոչ մի հարցի լուծման։ Այդ մարդիկ եղել են, կոնկրետ նախագահ Սամվել Շահրամանյանը եղել է դրածո, նա չի ընտրվել ժողովրդի կողմից ու դրածոները չեն կարող խոսեն ժողովրդի անունից, չեն կարող լինել օգտակար ժողովրդին։ Նրանք կարող են օգտակար լինել նրանց համար, ովքեր որ իրենց նշանակել են պաշտոնյա։ Բոլորիդ հաջողություն եմ մաղթում։